Մուրջ ով ամեկ օբրեպա, ռոգործիքն է շաբաթի ատա, դղես դավասրուլ է այի ես ծիգնի, ես ծիգնի արիս լինգվիստիկ ազե, են էպզե, չէ մի սախվարելի թեմա, ծալյան սա ինտերեսո ծիգնի, իխո արիս, չէ մի ազրիտ, դա նասիամումնեբի վար, նամդույլատ, կմաղ օպիլի վար ամ ծիգնիտ, դա ագրետու է, ուկ իտ խուլոպ, ոլոնուրատ այամ ծիգնս, հոպիտեբի, հոպից, հոպիտեբի, ասե կույա ծիգնս, դա ծիգնի արիս հոպիտեպց էր ատխմանդա, տոլկինիս շեմոք մենեբա, մագրամ ոլազ եմ նիշնելովանի ռատոմաց մոմցոս ես ծիգնի, իս արիսրով մակ դետալուրատ արիս աղծերիլի ծիգնիս ծերիս պրոցեսի, ռատոդա Արվիցի ռոդիս դավասրուլ էպ, իմիտորով դիտքմիս նախևարի ձավի գիտխ է, մագրամ Սամցուխարոտ գվիրիս գարմելո բաշի ձալիան ծոտատրով մակս, դա միտոմ արշեմից լիա։ Սուլ ես արիս, դա դկեն այ ամմում ենչ հածիգնսկիտ խուլոպտ,